ամբողջ հայ արվեստին վիրավորել եմ ես։ Աղջ դրեցի ու մարդը դի հետ է ախտամի։ Չէ, անհարմար է, ոնց որ սոված են, գնում են, որ մի բան տան ու տեն։ Հնարավորություն ունենալ գնալ Ադրբեջանը դալի սպանել։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ դերասան Լուսնե Կիրակոսյանը։ Շնորհակալություն հրավերժը մերժելու համար։ Ես շնորհակալ եմ, որ հիշեցի եւ հրավիրեցի։ Մենք միս ձեզ հիշում ենք։ Ուրախ եմ։ Ձեր նման տաղանդավոր դերասանուհիները այսօր պետք են մեր երկրին, մեր պետությանը, մեր մշակույթին։ Հա, օրենքով պետք են, բայց պարզվում է, որ պետք չեն։ Ես օրինակ ոչ մի տեղ զբաղված չեմ, ոչ թատրոնում, ոչ էլ որևէ հեռուստատեսային, կամ ասենք հաղորդում է, կամ սերիալ է, կամ չգիտեմ ինչ է, ընդհանրապես։ Ըստ ձեզ ո՞րն է պատճառը, որ այդքան անտես։ Որ պատճառն իմանայի, եթե սխալ բան ունենայի, կուղեի, բայց որտեվ պատճառը չգիտեմ, դե պարզվում է, որ պետք չենք։ Միգուցե ինչ-որ հին, ինչ-որ վիրավորանք է պատճառը։ Չէ, չէ, ուրեմն ամբողջ հայ արվեստին վիրավորել եմ ես այդ աշխատողներին, կամ ասենք թե հրավերի պահով, որ չեն հրավիրել։ Նկատեմ հրավերի պահով էլի։ Հա, հրավերի պահով, չէ, որ ուրեմն հերթո բռնել եմ բոլոր ստուդիաների մարդկանց, վիրավորել եմ, չեմ էլ ճանաչում նորմալ։ Թատրոնում էլ էլի քանի տարի է ոչ մի դեր չունեմ, չնայած մեր ղեկավարը բոլոր տեղերը ինձ շատ գովում է, ասում է, որ ես տաղանդավոր եմ, շատ-շատ, բայց էլի դեր չի տալիս, մի ես էլ զանատանել չեմ սիրում, մի եղել է, որ մի երեք անգամ հարցրել եմ, ասել են հարմար բան չկա, էլի։ Ոնց կարող է հարմար դեր չլինել ձերկերպակ։ Դեզ միշտ մեծերն եկան, որոնք որ անտած զբաղված են, որ ասենք թե եթե վերցնենք այդ, ես հլա դեռ շատ բան ունեմ անելու, երբեք չեմ հուսահատվում, որովհետև շատ վիրավորական է, էլի, որ քո ճակատագիրը կախված է ինչ-որ մարդկանցից, ես ի նկատի չունեմ ասենք կոնկրետ մեր թատրոնը, ընդհանրապես, որոնցից շատերը իրենց գործից ընդհանրապես համարյա բան չեն հասկանում, ուղղակի բախտի բերմամբ թե պատահմամբ պաշտոն կամ դիրք են ձեռք բերել եւ օգտագործում են ոնց ուզում են, ինչպես ուզում են եւ երբ ուզում են։ Միգուցե սա փորձություն է ձեր կյանքում, որպեսզի լավ ճանաչեք մարդկանց, չէ՞, որ ամեն ինչ ժամանակավոր է, այդ մարդիկ եկել են, այսօր եկել են, վաղը կարող են գնալ, իրենց տեղը զբաղեցնել այն մարդիկ, ովքեր գնալ ունեն։ Հա, ոչ միայն ասենք թե տեղափոխական կարգով գնալ, այլ բավական կարող են, չէ՞, գնալ այս աշխարից։ Ինչ է մնում։ Ես չեմ ասում լավություն անեն, հատուկ ինչ-որ բան անեն, մի 2 կիլո ալուր կամ 3 հատ ձետ բերեն իմ տունը, այդ չէ հարցը, ուղղակի իրենց գործը անեն անշահախնդիր եւ ճիշտ կողմնորոշմամբ, որովհետեւ չի կարելի մարդկանց, ո տեսնում են, բարևում են, համբուրում են, փաթաթվում են, բայց ոչ մի բան չեն անում, ես ինձ ասում են դու պետք է գնաս անպայման ասես, պահանջես, եթե տեղը գա նույնիսկ, որ քեզ հիշեն, էլի, խնդրես, չգիտեմ ինչ անես, դե գիտեք ինչ, ամեն մարդ էլ յուրովի է իր կյանքը, չէ, ստեղծում, ես էլ այդ ձևի մարդ եմ, չեմ կարողանում նման բաներ անել, ասում են, եթե ուզում ես, որ քեզ չսիրեն, անպայման ճիշտը խոսիր, եթե ճիշտ ես խոսում, քեզ չեն սիրում, իսկ ես ճիշտ եմ խոսում, բայց դե չգիտեմ էլի, մարդ կա գնահատում է, մարդ էլ կա նեղվում է։ Խաղացել եք շատ դերեր, ձեզ սիրում են, ձեր սերը զգացվում է եւ ձեր Facebook-յան էջից, միանգամից զգացվում է, որ սիրում են այդ կոմենտներից, ամեն ինչից, բայց կներեք, ես քանի չեմ ուրացել, ասեմ, որ իսկապես ժողովուրդը ինձ շատ է սիրում, ես փողոցով անցնելիս անծանոթ, ծանոթ քիչ կա, լրիվ մոտենում են, փաթաթվում են, ասում եմ թե բա կորոնավիրուս կա, մի փաթաթվեք, ասում են, չէ,
չդիպատատվենք, նկարվում են ու անտատ հարցեր են տալիս, բայց ինչի դուք չկաք, ինչի դուք չկաք, ոնց որ առանց ձեզ հեռուստատեսություն դատար կլինի, ձեր համնու հոտը, կարգին բաներ էլ, հիմի նայում ենք այդ եղած սերիալները, նեղվում ենք, վատ դրամատուրգություն ունենք, ավելի է վատանում և այլն, դե ես ոչ մի բան չեմ ասում, կամ զանգում են ինձ, ասում եմ ինձ չեք զանգել, ես քո մշակույթի նախարարը չեմ, ուր որ պետք է իրան զանգեք, ես ինչ կարող եմ ուղղել կամ ում հրամայեմ, պես լիներ, ես ինձ համար դեր կունենա էլի, այդ էլ այդ շլավ շարունակեք, շնորհակալություն։ Ունեք շատ դերեր, շատ սիրված եք, բայց առավել շատ ձեզ հիշում է վերվարասներ ընտանիքում Ռոզի կերպարում, որքանով եք մոտ է… Որովհետև եք շատ երկար տևեց էլի։ Ձեր կերպարը որքանով է մոտ այդ կերպարին, նման է կերպարներով էությամբ։ Իմ կերպարը սկզբից լրիվ ուրիշ էր, ես կամաց-կամաց իմը դրեցի, մի քիչ բարիացրի, մի քիչ գրագետ դարձրի և այլն և այլն, բայց այդ բնավորության գծերը պարզ չէ, որ չէ, ինչ մարդ կա մեզ կերպարը ստեղծում, որ ընդհանրապես իրեն հետ կապ չունի, այ այդ է արտիստի կարևորագույն կատարելիքը։ Իսկ այսօրվա նոր դերասաններին հավանում եք։ Գիտեք ինչ, մեկվա նոր դերասանները այնքան շատ են, որ ես չեմ հասցնել իմանամ, ով ինչ է, լավ է թե վատ է, դրա համար ես կարծիք չունեմ, իհարկե բոլոր ժամանակներում էլ և բոլոր տեղերում էլ կան և լավերը և վատերը կան և որ բախտը բերում է, որ չի բերում, կան որ իրենք շատ են սիրում թողիզներին քզնվել, որը իրենց առաջ է տանում, օրինակ ես գիտեի ղեկավարի, որ ասեցի, այ լսի, պարզ երևում է, որ այդ մեկը քեզ ոնց է քզնվում, ասեցի, ես սիրում եմ, որ ինձ քզնում են։ Բայց դա անկեղծ չի արդեն։ Հա, դերպես է։ Գնա այդ ղեկավարը կգա։ Հա, ճիշտ ասեց ինքը, դրա համար ոչ, լավն էլ կա, վատն էլ կա իհարկե, բայց մի բան է ինձ համար մի քիչ, ասենք, մազալու, որ ամբողջ Հայաստանի մեծամասնությունը նա դերասան են դառել, կամ դերասան են ծնվել, այսինքն շատերը կյանքի դերասան լինելով իրանց թվում է, թե բեմի ու էկրանի դերասանները նույնն են, դրանք նույնը չեն, տարբեր բաներ են, դրա համար պարողները սաղ գլխավոր դերերը լրիվ երկիշներ են խաղում, պարողներ են խաղում, չգիտեմ, տեսել եմ կոշկակար է դեր խաղում, վարորդ և այլը, բոլորը դեր են խաղում, իսկ դերասանները անգործ տանը նստած են, սա ոնց կլինի, այն մարդը ինչի համար ծնվել է, կյանքը դրել է, օրինակ ես անդադ հիշում եմ Հեղնար աղբյուրի խոսքերը, որ ասում է, հբը կյանքը ինչի անցավ, պարկում եմ, մենակ եմ ապրում, ճիշտ է ճհաշված փիսոներիս ու շունը, բայց չէ, որ մենակ մնալուս մարդն ավելի շատ է ինքն իրեն հետ լինում, ավելի շատ է անալիզանում իր անցածի, մի քիչ է հիասթափված ապագայից, որ անցածը այդ ձևի է գնահատվել, որ ամբողջ կյանքը դրել ես, որ ասենք թե շատ-շատ ընդիշ տղաներ կային, որ ուզում էին ամուսնանալ, ասում են թատրոնը թող, արվեստը թող, ու ես շատ երջանիկ կլինեի, բայց ես չէ, ես ընտրեցի մեկին, որը իբր թե շատ էր սիրում թատրոնը, բայց տեսեք չստացվեց մեր ընդհանուր կյանքը, հիմի մտածում ես, թե ամեն ինչ զոհեցի ես, շատ բաներ, շատ բաներ, ու պաստորեն ոնց որ կոտրաստ աշտակի առաջ նստել եմ ու մտածում եմ, որ ավելի լավ կլիներ ուղղակի դառնայի թեկուս ընտանիքի մայր, ունենայի իմ ընտանիքը, թե որ մխրջվեցի այսպես ասած արվեստի բուրըն հորձանոթի մեջ, հա, ուսս եկա վրաց, գտեք են ոնց է, ոնց ուսս լրիվ շոր պատատվես, մի ծայրը բրնեն, ուսս կեզ վրացնեն, կամաս կամաս գնաս ու հանգարս
բոլորի առաջ մեր կանգնած մնաս այդ լրի վրայից է դուրս գա ու անելանելի վիճակի մեջ չհասկանաս թե ինչ անես, ինչպես անես, ինչով ծածկես քո մերկությունը, որտեւ ամոթ ես զգում։ Հիմա ես փաստորեն ամոթ եմ զգում, թատրոնից ես աշխատավարձ եմ ստանում, ճիշտ է, բարձր չի, բայց ամենայն դեպս ստանում եմ։ Ես վատ եմ զգում ինձ, որ ես առանց խաղալու, առանց աշխատելու ես աշխատավարձ եմ ստանում, բայց այդ պարաբուրտը, որ ես հիմա գտնվում եմ պարաբուրտի մեջ, ես չեմ ստեղծել, այսինքն ինձ դերը չեն տվել, ես հրաժարվել եմ, կամ դերը չեն տվել, ես խաղացել ու հայտարակ եմ արել, էլի, ինձ սկան դեր են տվել, ես սկան եմ դարձրել, ու դե ցախ գիտեն, դրա համար ես պարզ արխային խոսում եմ, դրա համար էլի մեղքով չի, բայց ամենայն դեպս, որտեղ ես ինձ համարում եմ ոչ միայն ես մարդիկ կարգին մարդ, դրա համար ես անհարմար եմ զգում, որտեղ չեմ սիրում ուրիշի ունեցած ուտել, որ սա կյանքս ինձ խաբել են, ինչ ունեմ չունեմ տարել են, վերցրել են, տվել են ու անվերադարձ բաներ։ Ասես ինչու այսօր չեն գնահատում արվեստագետին, դերասանին, ինչու չի գնահատվում դա։ Ես իսկան խոսում եմ դրա համար, ինչ իմանամ, ինչի չի գնահատվում, որ իմանամ, ասեմ, թե ինչ որ ձեր մեջ չկա, ինչ որ սատանայի նման մեղակ է Տեր Աստված, ոտքերը ասես թարս քայլես կամ չգիտեմ ինչ անես, որ ստոյկա տված գնաս կամ չգիտեմ ինչ, կիմանամ, ես չգիտեմ ինչից, այն նրանից է, որ արվեստ հասկացողները շատ քիչ են եւ հասկանում են արվեստը շատ մակերեսային, չէ՞ որ մեր հայ ժողովուրդը հասել է մինչև այս օրվան, այսինքն չեմ ասում լավ կամ վատի իմաստով, այսինքն մինչև հիմա հարատևել է եւ հասել է ունի, մենք մեր երկիրն ունենք, դա նաեւ եղել է առաջնային արվեստի եւ մշակույթի միջոցով, չէ՞, մեր պատմության միջոցով, այդ է էլի, որ իրենք չեն խորանում, չգիտեն, լրի մակերեսային, ոնց որ մարդը գիրկ է վերցնում կարդալու, կարդում է գրքի վերնագիրը, միսպես անում է մի նախադասություն ստեղից, մեկի վերջից, մեկի չգիտեմ ինչ, ու գիրկը դնում են կողմ, համարում են, որ ինքը այդ գիրկը կարդացել է։ Իսկ պրապ մակերեսային։ Հա, այ այդ։ Եթե մարդը խորը լինի, իհարկե մենք ունենք շնորհալի, բայց այդ մեր էկրանների ամեն ինչը շատ կարևոր է, որ մարդ երկիրը, քաղաքը, ստուդիան ունենա հասկացող եւ ռեժիսոր, իսկ սցենարը շատ կարևոր է, որ սցենարը նորմալ կնի։ Այսօրվա սցենարների մասին ինչ կարծիք ունեք, այսօրվա ֆիլմերի սցենարների մասին, որ գրում են։ Դե դեմ խոսում էլի, ասում եմ, որ այդ սցենարները շատ կարևոր է, էլի, որ ամենակարևորը սցենարն է, որ նորմալ գրվի, բայց ռեժիսորը շատ ժամանակ, ռեժիսորը միտքը թելադրում է եւ միասին են, էլի, այդ անում, կամ ասենք, չգիտեմ, բայց հավանում եք դուք, հա՞, հավանում եք։ Ինչ ես ժողովուրդը չի հավանում ոչ մի բան, որ անցնում եմ, ասում են, ինչ լավ է ձեր վերվարազները, ոչ սպանություն կար, ոչ այլանդագություն, ոչ այլասերում, ոչ հոգեգան հիվանդություններ, նայում ենք տրամադրություններ, բոլորն ասում են, թե մինչև հիմի մենք նայում ենք վերվարազները, մեր վերվարազները առաջի սերիալներ Հայաստանում իմ միջայլոց, որը 10-քանի տարի, 15-16 տարի տևեց, էլի, մի քիչ փոքր ընդմիջումներով ու մինչև հիմի մարդիկ նայում են։ Իսկ հանդիպում եք դերասանների հետ։ Հա, մեծամասնության հետ զանգվում ենք, խոսում ենք, հանդիպում ենք, որտեղ լավ ընկերություն եղել է, դե պարզ է, որ անընդհատ չես կարող, որտեղ ամեն մարդ իր տունը, ընտանիքը, գործերն ունի։ Իսկ այսօրվա սիտկոմների հումորային ծրագրերի մասին ինչ կարծիք ունեք։ Ես հումորային ծրագրերը մի քանի տեղ ինչ-որ սկսում եմ նայել, ու որ նյարդային անում եմ, չեմ նայում, չեմ շարունակում նայել, որտեղ ես ինձ գնահատում եմ, խղճում եմ եւ ուզում եմ մի քիչ առողջությունը սպահպանել։ Անձնականից կարող ենք խոսել։ Խնդրեմ։
Ամուսնացած եք եղել եւ բաժանվել եք, որն է պատճառը եղել։ Ինչ իմանամ, դե ստացվեց, բաժանվել են, ու լրի մենակ եմ համարյա բաժանվելուց հետո, մենակ եմ մնացել, չեմ շարունակել, ասենք, փնտրել կամ գտնել կամ նորից սկսել, ոնց որ մի հիասթափություն եմ ապրել, որտեղ ես ինչ որ այդ ճիշտ բան է, թող ժողովուրդը ինձների ասեմ, որ ասում են բախտ, բախտ, ճիշտ բան է, գիտեք, բախտը երևի ճիշտ բան է, էլի, որ մեկին շատ բան է տրվում, որ արժանի չէ, մեկը, որ ասենք, դա շատ կարիքն ունի կամ գնահատում է այդ ամեն ինչը, չի տրվում, կամ տրվելուց եկան քիչ, ասես, ոնց որ քսվի ու անցնի։ Շատ եք սիրել ձեր ամուսնուն, որ չեք կարողանում մոռանալ ու գտնել։ Հա, եթե չսիրեի, չէի ամուսնանա, բայց լինում է առանց սիրել ամուսնանում են, հետո են սիրում կամ չի ունենում սիրել, բաժանում։ Չէ, ես իմ մասին եմ ասում, առանց սիրել հնարավոր չի, որ ես ամուսնանայի, բայց հետո այնպես եմ հիասթափվել, որ նույնիսկ չգիտեմ ինքը ողջ է թե չէ։ Իսկ ունեցել եք սերեր մինչ ամուսին։ Դե իրենից առաջ, դե իրենպես հեռ ու հեռվից կամ չգիտեմ ինչ բան, այդպես հա եղել է։ Դե ոնց կարող է չլինի, եթե մարդը էմոցիոնալ է։ Իսկ ընտանիքում դուք պատրաստել սիրում եք, բոլոր գյումրեցիները համեղ պատրաստում են կանայք հատկապես։ Հա, ես կարող եմ հեռախոսի համարներ տալ, դուք զանգեք, իրենք կպատասխանեն, ինչ կան, համով պատրաստում եմ ես, եւ ոչ միայն համով պատրաստում եմ, այլ սիրում եմ պատրաստել, շատ եմ սիրում պատրաստել, հետո տեսնում եք ձելես բոլոր կանալները, համարյա, ալիքները, տեսնում եք մեկ բան էպում, դերասաններ կանգնած են կողքը, են վերջնում սպեցիալ, ասեն, տեսեք, վերցրես, դրեց այստեղ, տեսեք, կտրես, տեսեք, չգիտեմ ինչ, հետո վերջում ուտում գնում են, բոլոր ալիքները, դերասանները, այդ ինչ բան է, չհասկացա, գնում կանգնում են պատրաստողի կողքը, մի քիչ ես անհարմար է, ոնց որ սոված են, գնում են, որ մի բան տան ուտեն։ Ձեր տանը շատ են հյուրեր լինում, ովքեր են լինում ձեր հյուրերը։ Իմ տուն ընդհանրապես համարյա հյուրեր չեն լինում, առաջ շատ էին լինում, եւ զգացի, որ վատ բաներ է լինում, այդ գալիս են, հետո ինչ որ ավելորդ խոսակցություններ եմ լսում, ավելորդ բաներ են թույլ տալիս իրենց բան, հետո մտածեցի, որ եթե պիտի կան մարդու հացը ուտեն ու հետո ելնեն ավել պակաս խոսեն, գնացեք ձեր հացը կերեք, ձեր մասին խոսեք, ավելի լավ է ձերի, ու ես որոշեցի, արդեն քանի տարի է համարյա չի գալիս իմ տունը մարդ, հազարից մեկ, եթե ես ուզում եմ, որ մի քանի հոգի ինձ մոտիկ մարդիկ, որոնց վրա վստահ եմ, ու ունեմ ես նման մարդիկ, որ կան իմ տունը, ես ուզում եմ ուրախանալ, հյուրասիրություն եմ կազմակերպում, մի օր էլ ձեզ էլ կհրավիրեմ։ Հա, ու դες ուրախանում ենք անկեղծ, այսինքն մեզ մարդկանց հետ պետք է նստես, որ չմտածես, ասենք, կարող է մի բան էլ ասենք ավել ասես, կամ մի բան պատմես, կամ մի բան չգիտեմ, ես են, իրենք էլ են ասենք այդ ձևի, նորմալ ամեն ինչ ընդունվի ու գնա, բայց մարդիկան մտածեն, ինչ ասեց, ուրեմն դրա տակ ինչ-որ տեքստ կար, որը մենք ուզում է բան հասկացնի կամ չգիտեմ, սես բաներ կա էլի։ Ոչ մաքուր մարդկանցից հեռու եք, ձեզ բանում աշխատում եք։ Արդեն նյարդեր չի մնացել ոչ մի բան։ Տեսա վերջերս եղել եք Պարոնյանի անվան թատրոնում, ներկայացում եք։ Հա, նկարից եք, հա։ Ինչ եք զգում, հա, ինչ եք զգում, երբ որ դուք որպես հանդիսատես եք դիտում տերը։ Ուրեմն սկզբից, որ գնացի, վաղուց թատրոն, ոչ մի թատրոն չէի մտել, սկզբից գնացի, հուզվեցի, շատ հուզվեցի, հետո հանդիպեցի դերասան դերասանուհիների, որոնց վաղուց չէի տեսել, գրկախառնվեցինք, շատ լավ զգացի, որ իսկապես կա սեր հարգանք, ինձ լավ զգացի, որ վարագույրը բացվեց, էլի հուզվեցի, մտածեցի, որ ես պիտի դուրս գայի, դուրս չեմ գալիս, դրանից հետո կամաս-կամաս սովորեցի ու զգացի, որ արդեն մի որոշ ժամանակ անցա, ես զգացի, որ նեղվում եմ, չեմ կարողանում նայել, չգիտեմ, ես նախանձ չունեմ, ոչ թե նախանձեր, այլ
կարոտեր, ափսոսանքեր, էլի նման բաներ, որ ինձ ասում են պարոն Խանդիկյանը միշտ ասում է, համբերի էլի լավ կլինի, դեռ ամեն ինչ առջևում է, բայց այդպես չի լինում էլի, որովհետև տարիներն անցնում է, բան չենք որ ասում ինչքան հնանում են, կան լավանում, այդպես ուտելիքներ կան, չէ, բորշը չէ, մանավանդ ասենք, գաթան, բորշը, քինի, մարդը մեծանում է, մարդը մեծանում է ու այն դերերը, օրինակ ես, որ առաջ երազում էի խաղալ ձեր կյանքի ժամերը Վիլյամ Սարոյանի չեղավ, կամ այս այն երազած դերերը, դեռ տարիները, որ անցնում է, դու այդ դերը ո՞նց կարող ես խաղալ, արդեն չէ՞ որ ես մարդ կա խաղում է իրենից շատ փոքրի դեր, մեծը ոչինչ ասենք բան անեմ, բայց ավելի փոքրի դեր անհարմար է խաղալը, ես տես որ լինի, ես պարզե չեմ խաղալ, մարդը պտի իմանա իր չափը։ Իսկ որ դերում կուզենայիք լինել, եթե հենց վաղը զանգեր պարոն Խանդիկյանը և ձեզ հրավիրեր թատրոն, եթե ձեզ տարանտրության հնարավորություն։ Մարդիկ ասել են, թե որ դերերն ես, որ ծանգացել ես, խաղալ ու խաղացել ես, այս պահին, ու ես ընդհանրապես, ես երբեք չեմ խաղացել դեր, որն որ ես եմ ուզել, ես խաղացել եմ այն դերերը, որն որ ինձ տվել են։ Չէ, եթե ձեզ հարցնեին, որ դերն եք ուզում, ընտրության հնարավորություն ունենայիք, որը կուզենայիք, նկատի ունեմ հումորային դեր կուզեիք, թե ինչ-որ ավելի լուրջ։ Չէ, ես, եթե մարդը հումոր ունի, անտատ հումոր է անում, այդ անկախզնից է, իմ մեջս որ կա այդ հումորը, դա իմ ընտանիքից է գալիս, ծնողների դրուց է, Լենագան, այդ Գյումրին չեմ անունը, չեմ սիրեմ, Լենագանից է գալիս, հա, որ հումոր ես անում, բան, իրա սաղին թվում է, դե դու մենակ հումորային էլի, բայց ես դրամատիկ դերասանուհի եմ, պես շատ եմ խաղացել, օրինակ կարճ-կարճ բաներ են, կյանքի կարուսելի մեջ կար, հետո տեղեր կա հենց վերվարած, անուղելիների մեջ, որ խաղացինք տեղ բաներ կա, չէ, թատրոնում էլ եմ, եղել է դերեր, որ խաղացել եմ, բայց ես ամենի շատ ոչ թե սիրում եմ, ասենք թե հումորային է, դրամատիկ է, ես սիրում եմ շատ կարևոր է ինձ համար տրագիկ կոմեդիան, որով հետև այդ երկուսը խառը այդ ամենաճիշտն է, դա է կյանքը, մենակ մի ուղղությամբ, մի ուղղությամբ ինձ չի բավարարում դա, պտի և լինի լաց, և պտի լինի ասենք թե ծիծաղ, այդ երկուսն իրա այդ, որովհետև դա է կյանքը, ստեղ լաց ես լինում, դեղ ծիծաղում ես կամ հակառակը։ Ունեցել եք տխուր պահեր, կյանքում կորուսներ։ Դե գիտեք, որ ունեցել եմ, հետո իմ հարազատները շատ հա, կորուսները շատ էին, մինչև հիմա ոնց որ նոր եղած լինի ամեն ինչը, թարմ, որտև այդ մենակ ապրելը շատ է պահում հինը, տխուրը, պահում է իր մեջ և տունը, և սիրտն ու հոգին մարդում, և ամենամեծ կորուստը մեր երիտասարդությունն էր, որ զոհվեցին, որ ես անընդհատ նայելով, անընդհատ այնքան արցունքներ էր գնում, այնքան էի խոսում, այնքան էի արդեն բղավում, որ բան արեցի, գնացի ասեցի, ես էլ եմ, ես սնայպեր եմ, ու իսկապես լավ եմ գրակում, դե հետո չգիտեմ, որտեղից իմացել էին, որ ես մի քիչ սրտային պրոբլեմ ունեմ, դե էմոցիոնալ մարդը անպայման պետք է ունենա, քարի չէ, ինձ ասեցին, քեզ ձեզ չի կարելի էլ այդպես տեղ, հետո ասեցին, չէ, պետք է գնան ջահելություն բան և այլն, պես մնաց։ Այսինքն կամավոր ինքներդ գնացել եք, ուղղակի չեն համաձայնվել, որ մշակույթի գործիչները շատ են անդրադառնում մեր օրյա իրականությանը, շատ են իրենց խոսքն ասում, դուք էլ եք միշտ խոսում, ասում են, վաղկոտ մշակութային գործիչները չեք, որոնք իրենց աթոռի հետևը թաքնվում են և ոչինչ չեն ասում, այսօրվա ստեղծված իրավիճակին ինչ գնահատական կտաք, որ հիմա մենք ապրում ենք։ Գնահատական տաս չտաս, մեկ է, այդ ապստամբություններ բարձրացնող խմբակները ատելի են դարձել բոլորի համար,
ատելի, ինչքան կարելի է խառնել, ոնց կարելի անդադ մատդ մտցնես մեղրի բունն ու խառնես, որ դուրս գա քեզ, չի կարելի է ձևի, որ միշտ ասել եմ անընդհատ, եւ մենակ ես չեմ ասել, ասել ենք, որ մի համառությունն է կարևորը, պետք է մարդը միասնական լինի, աստված էլ լավ աչքով կնայի, եւ ամեն ինչն էլ լավ կլինի, այն լեբես շուկա իրակ բանկա չէ, առակ կա, որ մեկը ջուրն է տանում, մեկը օդը, մեկը ցամաքը, դրա համար այդպես չպտի ծվրվեն, ամեն մեկը մի բան մտածի իր ուզածը, այդ աղամանն ինչ է, որ ասում եմ պտի հանեն, ես ռեստորաններ չեմ գնում, բայց ով որ գնում է, դրանց երևի աղի ու դել չի կարելի կար շատ, աղը չդրեցի, մարդը դի հետ է աղտանի, եթե դու շատ ես մտածում, այսքան ժողովրդի մասին ես մտածում, հերթով հետևից կարող է ես տունը ճաշի գտալով ամեն օր 7-8 հատ գտալ աղ եմ ուտում, դա ինչ հիմարություն է, չէ, այսպես չի կարելի, հետո գիտեք ինչ, մեր ժողովուրդը, մեծամասնությունը ինքը իր սեպական մտածելակերպը չունի, ասենք մեկը մի բան ասում է, հետ չի բռնում իրականության հետ, այն մյուսը կրկնում է, մի քիչ էլ արդեն ավելացրած, պես չի կարելի, դուք ունեցեք ձեր տրամաբանությունը, դուք ունեցեք ձեր մտածելակերպը, ոնց կարելի ուրիշի ասածը թուտակեք, կրկնել ու դրանով առաջ շարժվել, չի կարելի, ամեն ինչ լավ կլինի այն ժամանակ, երբ որ մարդիկ միասին նույն ուղղությամբ գնան, այսինքն ապագան տեսնեն բոլորը միասին այն մաքրությամբ, ազնվությամբ, գնահատեն մեկը մեկին, մեկը ամենակարևորը, այդ կենդանիներին մեր, որ սպանում են, շներին, կատուներ, սպանում ու սպանում են, տեսնում են առավոտ կրակած, խփած են, կրակել են, ասում են, այմա, եթե դուք ասում եք, որ զենք ունեցողը, ապօրենի զենք ունեցողը, դի տատի առաջ կանգնի, չէ, այդ տեսնում եք զենքով են սպանել, մի հատ հենց գնացեք, շանը չեք խղճում, մի հատ գնացեք տեսեք, թե այդ ով է կրագել, ինչի է կրագել, այդ զենքը իրեն ու որտեղից, ուրեմն այստեղից ինչ է դուրս գալիս, պարզվում է, որ այդ կրակողը ունի թիգունք, այսինքն իրեն ասել են, իրեն թույլ են տվել, փող են տվել, ասել են վերացրեք, որ կճանան, որտեղ ուրիշ բան, բայց իրեն գրպանները լցնելու համար, իրենց ասավնյակները կառուցելու համար, թանկանոց մեքենաների համար ամեն ինչը ունեն, բայց մի հատ ասենք, թե պիտոմնի կառուցեն, հավաքեն այդ բոլոր կենդանիներին, ստերջացնեն կամաց-կամաց սաղ կվերանան, անդերություն չի կարելի անել, եթե մի գործ սկսում ես, պետք է անպայման տեր կանգնես քո սկսածին, շատ են սկզբունքային մարդիկ, թե այդ անսկզբունքայնության զոհնենք մենք, բայց իհարկե, հա, անսկզբունքայնությունը շատ, ինչ ասեմ, կործանիչ է, կործանիչ է, առհասարակ հիմա շատ են նաև խոսում, որ այս հողերը հանձնեն, վերջացնեն, տան պրսնենք, կռիվ չլինի, պատերազմ չլինի մենակ, դուք ինչ կարծիք ունեք, դա ճիշտ մտածելակերպ է, ինչպես կարող, քաղաքականությունից արդեն շատ խոսեցի, էլ չեմ ուզում խոսել, բայց ես չեմ հասկանում, ուղղակի շատ եմ ներվայնանում այդ Ադրբեջան կոչված այդ քրչոններից, չեմ կարողանում հասկանալ, թե ինչի է այդ ղեկավարը դրանց պես լկտյաց է, եթե այստեղից այդ պատասխանը տան, այդ է էլի վախենալու, այնքան քիչ են մնացել մեր երիտասարդությունը, հետո ասում են, չէ պետք է պայքարել գնալ, ախր դրանց ուղարկես, էլի իրանք նույնը կանեն, էլի հնարավոր չէ, որ հանկարծ չզովի ոչ մեկը, ուրեմն վերջացնենք կանանցով նստեն հանանեն, հա, գուլպա գործեն, դիվանագիտորեն, հա, դիվանագիտորեն պտի լինի, պտի ինչ-որ ընդհանուր հայտարարի գալացվի, չգիտեմ ինչ պտի արվի, ես օրինակ շատ կուզենայի հնարավորություն ունենալ գնալ Ադրբեջան, այդ Ալիևի սպանել, եթե Ալիևը լսում է, իմացի իրայից, հա, ուզում եմ սատկացնեմ, ոչ թե սպանեմ, սատկացնեմ, ես ճանճ չեմ սպանում, ես մրջուն չեմ սպանում, լուրջ եմ ասում,
սա դրա համար ծիծաղում են։ Ես իրանց հետ խոսում եմ, իրանք գնում են։ Բայց դրան ես կսպան էի։ Կենթանիներ շատ եք սիրում, կենթանաբանական այգու շուրջ ահավոր աղմուկ եղավ։ Հա, ես միշտ հետևում եմ։ Գիտեք ինչ, ես բան չեմ հասկանում։ Մեկը նալին է խպում, մեկը մեխին, մեկը մյուսին է պաշտպանում, մեկը մյուսին, ես էն է ասում, էն էն է ասում, չգիտես որն է ճիշտ, որը սխալ, բայց փաստորեն պարզվում է, որ բան են լինում, սատկում են, մեռնում են այդ կենդանիներն անընդհատ, բայց ես, եթե ամենաճիշտը ասեմ, վերնագիր որպես, ես եթե լինեի, ես կարկել էի կենդանաբանական այգիները ամբողջ աշխարհում, չի կարելի, դա ստրկություն է, ինչ տարբերություն, մարդուն ես գցե վանդակի մեջ, թե կենդանուն, էն է իր կյանքը ունի, ինքն էլ է ուզում ապրել նորմալ, ազատության մեջ, ոնց ուզում է այդպես, ոչ թե տանեն դնեն ընդեղ, ու մի հատ հոդած մի կամ չգիտեմ ինչ գցեն այդ փոքր տարածքը կամ թեկուզ մի քիչ է տարածք, պետք չի պես, սխալ է, չի կարելի բանտել, ոչ մարդուն, ոչ կենդանուն, ինչ տարբերություն։ Աստված, երբ որ երկրակունդը երկիրը ստեղծել է, ասել է, ինչ որ ստեղծել է, այն փոքրից բռնած մինչև մեծը, բոլորը հավասար են հողի երկրակնդի վրա, բոլորը հավասար, բայց չէ, մինչև մի կան ստրկություն, կա բանտիզմ, կա ինչ, ով ինչ ուզում է, վատ բաները շատ։ Այս խառը իրավիճակից ձեզ ովքեր են ամենաշատ օգտվում։ Խառը վիճակից օգտվում են այլանդակները, որովհետև խառը վիճակից օգտվում են իրենց գրպանները լցնելու համար։ Օրինակ ես մարդիկ գիտեմ, որ ես աղմուկը ելա, որ պիտի սեպականացնեն, հա, սեպականացնեն նրանց սեպականությունը, ովքեր որ ստացել են, ասենք թե 80,000 դրամ աշխատավարձ, բայց 3-4 հարգանի ասավնյակներ են կառուցել, որ իրենց պիտի հարցնեն այդ որտեղից եք կառուցել։ Ես մարդիկ գիտեմ, որ վաճառում են, կամ իբր վաճառում են, կամ չեն տեղափոխվում իրենց նոր տները, որ չասեն այդ որտեղից, կամ մարդիկ գիտեմ, որ մեր շենքն էլ օրինակ մարդիկ միլիոններ, տասնյակ միլիոններ ծախսեցին, նույնիսկ դրսի պատերը քանդեցին, նոր պատեր, հարգեր ավելացրեցին, չիտեմ ինչեր ավել, ինչ նորոգում, վերանորոգում արեցին այդ տները, որ ասեմ, թե իրենք սովորական 5 հարգանի շենքում են ապրում, 2-3 սենյականոց բնակարան էլ, ինչ կատեղ, բայց նրանք այդ դիտմամբ են ավել, ես դարձա գիտեմ։ Որքան էլ չեք սիրում քաղաքականությունից խոսել, բայց եկավ Նիկոլ Փաշինյան իր թիմով և ասեց բոլորին կձրբակալեմ, բոլորից կխլեմ ամեն ինչ, ուր են։ Այ, ես էլ եմ էդ էլի նեղվում, որ եթե մի բան ասում եք, կամ թե չեք դուք գիտեք, թե ով է արե մարտի մեկը, ով է արե 99 թիվը, ով է արե էս, որ աշկիս առաջ վեր թատրոնի թեմը մարդ սպանեցին, այդ ամեն ինչը, որ գիտեք, ինչի եք բռնում թողնում, բռնում թողնում, պայմտոցի չեք խաղում, այդ իմ դուրս չի գալիս։ Իսկ աղանդավորների նկատմամբ ինչ կարծիք ունեք, այս Եհովականներ կյանքի խոս շատ են։ Չէ, իրանք եկել են, չնայած Եհովական, ես չեմ կարող ասել, մի տեղ է աստվածաշնչի մեջ շեշտվում Եհովան անունը, բայց եթե հայրն է, չէ, ի նկատն եմ աղանդավորական խմբակները։ Հա, աղանդավորական։ Չէ, ասում եմ, եթե հայրն է ու ինքն է ստեղծել Քրիստոսին, չէ, ինքն է ամեն ինչ երե մայրամասնած ազինը, որ հղի անը, ամեն ինչ էլի, ինպես է արել, որ դեր եղավ անեկդոտ ինքը։ Հա, ես իրենց բացատրում եմ, որ այդ ճիշտ է, որ հայր Աստվածը կա, չէ, Հիսուս Քրիստոսը ստեղծվել է ամեն ինչը իր վրա վերցնելու, արյունը տալու, չգիտեմ, դե մարդիկ գիտեն, բացատրել պետք չի էլի։ Բայց չէ, որ մենք ունենք մեր առաքելականը, մենք ունենք մերը, հա, այնքան բաներ են ստեղծել 50-ական, 60-ական, 100-ական գրողուցավական, պես բաներ, հետո իրանցս բոլորովին ուրիշ է, այդ Եհովականները նորմալ թաղուն չին անում,
ծնում չեն անում, հազար ու մի բան կա, որը մեր ժողովրդի նիստուկացի հետ ընդհանրապես կապ չունի։ Օգտվել են առաջ։ Այդ էլի մեր ժողովրդին դա է, որ չի կարելի ամեն մեկը մի բան ստեղծում ու դրանով առաջ է գնում։ Ինչի համար։ Նկատնեմ ձեր միայնակությունից օգտվել են առիթից, որ իրենց ցանցը գցեն։ Չէ, ես ցանց ընկնողների չեմ։ Ես ունեմ իմ սեփական խելքը, իմ մտածելակերպը, բայց նույնիսկ եւ չեմ պատրաստվում նոր կրոնական ուղղություն ստեղծել կամ նոր կուսակցություն ստեղծել, ոչ մի բան։ Այնքան շատ են, որ երևի ավելի շատ, քան թե փողոցի շները։ Փողոցի շներին խնամում եք ամեն օր, կերակրում գնում եք։ Ամեն օր միայն շներին չէ, կատուներին է, որոնք կեսը մոտիկ են, կեսը հեռու են, հեռու մոտիկ ընկերներին։ Աշխարհներին, արևներին, Չարենց հիշեցինք, այ դեպ Չարենց հիշեցինք։ Չարենցի հետ կապված դուք բանաստեղծություններ եք եղեցիք ասմունքում։ Ես Չարենցի ամբողջները խելագարվածը 7-րդ դասարանում սկզբից մինչև վերջ անգիշ սովորել էի։ Մի շաբաթվա մեջ լրիվ։ Դուք նաև ասմունքի մրցանակ ունեք, չէ՞։ Այո։ Հումորը գրում, իմ հումորները ես եմ միշտ գրել։ Հա։ Եկեք հաղորդումը ավարտենք ձեր բանաստեղծությամբ։ Շատ եմ կարտացել, չգիտեմ որը կարտում է։ Լավ, քանի որ ձյուն է գալիս, հիմա դրսում ձյան մասին կարտա։ Ձյուն է գալիս փաթիլներով խլրտում։ Ում եմ հիշել, ինչ եմ հիշել, չգիտեմ։ Ինչ որ փափուկ մի ջերմություն կա օդում, ինչ որ ժպիտ, ինչ որ շշունջ մեղմադեմ։ Չեմ ուզում խորհել, խոսել այս պահին, խոհեր չկան, խոսքեր չկան, պետք էլ չեն։ Թրթրում եմ փաթիլները քնքշագին, ուզես բռնել, կանիանան, կկորչեն։ Շնորհակալություն։ Աչքերս